Նստեք, նստեք։ Ես չգիտեմ, մեր հանդիպումներին հետևում եք, մյուս շտաբներում, թե չէիք հետևում։ Դե ես ուրեմն ստեղ ավելի կազմնախաբան ասեմ։ Ես ուզում եմ նախ եւ առաջ ձեզ բոլորիդ շնորհակալություն հայտնել ձեր ամուր լինելու եւ հաստատակամ լինելու համար, որովհետեւ էլի պատկերացնում եմ, թե ինչ ծանր եւ դաժան փորձությունների միջով եք անցել այս ընթացքում եւ գնահատելի է այդ ձեր ամրությունը եւ ձեր հաստատակամությունը եւ դա շատ թանկ արժի։ Իրականում գիտեք, որ մենք իրար հետ այս ճանապարհը եւ այս փորձությունը անցնում ենք, սա մեզ շատ մոտեցնում է, մեզ դարձնում է իսկապես քաղաքական թիմ, քաղաքական համախոհ գաղափարների, փորձությունների վրա հիմնված եւ իրական համախոհները երևում են ծանր պահին, դժվար պահին եւ այդ համախոհությունը, որ մենք այսօր ունենք եւ այսօր մեր շտաբի նեղ ակտիվի հետ ենք հանդիպում, դա շատ կարեւոր է եւ ես ուզում եմ ասել, որ շատ բարձր եմ գնահատում այդ ամեն ինչը, շատ բարձր եմ գնահատում, ինձ համար անձնապես շատ կարևոր նշանակություն ունի եւ ձեզնից յուրաքանչյուրի դիրքորոշումը եւ պահվածքը այն ամենակարևոր արժեքներից է, որ ուժ է տալիս, որովհետեւ ի վերջո եկեք խոստովանենք, ժողովուրդ, մենք այդ պատերազմի ծանր փորձությունից հետո միայն ու միայն ժողովրդի դիրքորոշման շնորհիվ, որ մինչեւ այսօր Հայաստանի կառավարության դերում ենք եւ ես համոզված եմ, որ նաեւ առաջիկա ընտրություններում մեր ժողովուրդը իր հստակ դիրքորոշումը ասելու է, որովհետեւ մեր ժողովուրդը իր դիրքորոշումները կառուցում է ճշմարտության եւ արդարության վրա։ Չի կարող ժողովուրդը, որը ինքը երկար տարիներ պայքարել է արդարության համար, երկար տարիներ պայքարել է ճշմարտության համար, չի կարող անարդար գտնվել այս ընտրություններում եւ մենք անընդհատ քննարկում ենք այդ օրինակ այդ կարող է իրոք այդ աթոռից կարճած լինելու այդ բանաձևն է, որը մենք պետք է այլևս այդպիսի հավակնություն չունենանք։ Այս հարցում էլ են մարդիկ որոշում կայացրել, որովհետեւ մենք ինչքան ստացել ենք մեղադրանք դավաճան լինելու, կրկնակի եռակի քառակի անգամ ստացել ենք հորդոր, որ եթե հանկարծ դուք այս պայքարի դիրքը թողեք, այդ ժամանակ կլինեք իրական դավաճան։ Եվ մենք այսօր այս ընտրություններին մասնակցում ենք ժողովրդին այդ ընտրության հնարավորությունից եւ այդ հաղթանակի հնարավորությունից չզրկելու համար, որովհետեւ մենք եկել ենք եւ փորձել ենք հուսահատ փորձեր ենք արել, որ այն փլուզումը, որը պիտի կամ այն երկրաշարժը, որը պիտի անխուսափելիորեն տեղի ունենար, իսկ ինչու պիտի տեղի ունենար անխուսափելիորեն այդ երկրաշարժը, ես էլ կարևոր հարց, ինչու, որովհետև բացառված է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը գային ընդհանուր հայտարարի Ղարաբաղի հարցի կարգավորման, ուղղակի բացառված է, եւ բանակցությունների 30 տարիներ դա ցույց է տվել, դա բացառված է, դա նշանակում է երկրաշարժը պետք է լիներ։ Հարցն այդ երկրաշարժի արդյունքում այդ կառույցը մենք փլուզում պիտի ունենայինք, թե պիտի չունենայինք։ Եվ մենք 2018 թվականին, երբ որ մենք եկել ենք, մենք գիտակցել ենք, որ երկրաշարժը անխուսափելի է եւ հուսահատ ձևով փորձել ենք ամրացնել այն շենքը, որի կառուցման ընթացքում ձեզ հայտնի օրենքների եւ տրամաբանության շրջանակում կառուցելիս ցեմենտը տարել են, արմատուրան տարել են եւ այլն եւ այդպես շարունակ։ Այդ շենքը չի դիմացել, բայց եթե որևէ մեկ կասի, մենք որևէ բան խնայել ենք այդ շենքը պատշաճ ձևով ամրացնելու համար, դա ուղղակի իրականության հետ որևէ կապ չունի։ Մենք տարի ու կեսում 500 միլիարդ դրամով մենք պետական բյուջեի եկամուտ ենք ավելացրել։ Դուք պատկերացնում եք 500 միլիարդի մասին է խոսքը։ Տարի ու կեսում, ընդամենը տարի ու կեսում։ Եվ երբ որ հեղափոխության ժամանակ ես դաշտերում հարցազրույց էի տալիս, ասում էի, որ կարելի է 2 տարում բյուջեի եկամուտները
40%-ով ավելացնել եւ բյուջեի եկամուտները մենք 45%-ով ավելացրեցինք 2019 թվականի արդյունքներով։ Մենք բանակի ծախսերը 25%-ով բանակի բյուջեն ավելացրեցինք միայն 2019 թվականին։ Մենք ահռելի քանակությամբ զենք զինամթերք ձեռք բերեցինք։ Եվ զենք զինամթերք ընդ որում տեսեք մի հատ նրբություն կա։ Այստեղ այս նրբության վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Զենք ինչ գնել, մենք չենք որոշել։ Դե մենք զինվորական չենք, մենք չենք դրա մասնագետը, մենք ասել ենք, մենք ֆինանսավորում ենք, այսքան ֆինանսավորում ենք տալիս։ Ինչի վրա ծախսվի, խրամուղիներ, բան, ապաստարը, ինչի վրա ծախսվի, մենք ոչ մի բան չենք խնայի, ոչ մի բան։ Եվ չկա այդպիսի տարբերակ, որ ասեն, որ 2018 թվականից հետո ասել են, այ մեզ սենց զենք ա պետք, մենք ասենք փող չկա, այդ զենքը թող չլինի։ Մեզ ընդհակառակ ասում են, մենք սու 30 էսեմ ենք արվել։ Հիմա մեզ ասում են, դա պետք է, դա պետք չէր, դա եք է պետք է, և պետք է, որովհետև մենք հոմենակ 2018 և 20 թվի տրամաբանության չենք նայել։ Ես ազգային ժողովի ամբիոնից 2015 թվականին կառավարությանը քննադատել եմ, ասել եմ այսօր չեք էլ ամաչում, ասում եք Հայաստանը կործանից ավիացիա չունի։ Բայց այդ բանի գործի անունն ի՞նչ է, որ Հայաստանը 25 տարի անկախությունից հետո կործանից ավիացիա չունի։ Ես վարչապետ եմ դարձել եւ այո, առաջին գործերից մեկը բազմաֆունկցիոնալ ավիացիայի ձևավորումն է, որի մեջ նաեւ կործանիչն է մտնում։ Եվ այս ամեն ինչը մենք արել ենք։ Եվ սա անուրանալի է, որը մեկը չի կարող դա ուրանալ։ Մենք զինվորի հարց ենք լուծել։ Մենք զինվորի ծնողի բժշկական օգնության հարց ենք լուծել, որովհետև մարտունակությունը մենակ բանը չի, միայն զենքը չի։ Մարտունակությանն է նա, որ զինվորը մտածում է, բայց տենաս այսօր բանը հայրս կամ մայրս տնից տեղից հեռու ինֆարկտ ստացավ, ով է իր փողը տալու։ Մենք ասել ենք զինվոր, մենք պետությունը քո ծնողի բուժման փողը կտա, դու քո ծառայությամբ զբաղվի։ Մենք սննդի հարց ենք լուծել։ Մարդիկ իրանք չեղած տեղից բան էին անում, գուլպայից սկսած, բանից, հացից, պանիրից սկսած, մրգից, զինվորները ծառայում էին 2 տարի, միրգ չէին ուտում, բանջարեղեն չէին ուտում։ Ես այն օր այն տխրահարճակ միջադեպի օրը մտել եմ Մեղրի Զորամաս, ասացի իլա ընդորում պլանավորված չէր, բայց ես ասացի մի հատ Զորամաս մտնենք։ Մտանք Մեղրի Զորամաս, ասացի իլա մտնենք խոհանոց։ Այդ խոհանոցում մեծ, դա ամսի քանիսն էր, ապրիլի 18 կամ 20։ Խոհանոցում մի հատ մեծ կաթսա էր դրած և պամիդոր վարունգ էր կտրտած, այդ կաթսաների լիքն էին կտրտած, ես լացի, այդ պահին բան էլ չարեցի, չնկարեցի էլ ուղղակի։ Բանակի զինվորը բանակ երել, վարունգ ակերել, այդ սեզոնին, հա։ Կարող է տարին, ասենք ենթադրենք համարվա ամսվա, մի անգամ, 2 անգամ։ Հետևաբար ես ուզում եմ ասել հետևյալն է, որ մենք պետք չի թաքցնել նաև այն, որ այո, մենք շատ հաճախ մեղադրանքների ներքո և իրավիճակի ներքո և պարտության ծանրության տակ, այո, մենք նաև խեղճացել ենք։ Պետք չի թաքցնել, որովհետև մարդ ենք մենք, որովհետև դավաճան չենք մենք, որովհետև դավաճանը մենք չենք խեղճան, ընդհակառակը, հանցագործը, որ իր հանցագործությունը անում ավարտում է, հələ մի հատ է գոհ մնում իրանից, չէ՞ որ այդ հանցագործությունը ի կատարածեց։ Որովհետև մարդ ենք մենք։ Ասում եմ, այսօր ասում են, այս իշխանությունը չունի բարոյական ռեսուրս ընտրությունը կեղծելու, իբր վատ բան են ասում, էլի։ Բայց եկեք թարգման եք, այդ ինչ է նշանակում, ասում են, այս իշխանությունը մեր նման անբարոյական չի, որ մարդկանց ձայնը կեղծի։ Մի հատ էլ դա որպես սենց բան են ներկայացնում։ Այո, մենք այդ բարոյականության տերը չենք։ Մենք այդ բարոյականության տերը չենք, որ ցավին, տառապանքին, պարտությանը, անհաջողությանը անհաղորդ մնանք։ Բայց եթե Աստված չաներ, մեր ժամանակ հոկտեմբերի 27-ը լներ, մենք էլի կխեղճանայինք։ Դուք չէիք խեղճացել, ընդհակառակը բերաններդ միջև ատամները կշտած կանգնած բան էիք անում։ Պտտվում էիք։ Հա։
Չեք խեղճացել, իհարկե չեք խեղճացել։ Խի պետք է խեղճանայիք, որ։ Այո, այդ մեր թերություններից է, բայց դա նաև մեր առավելություններից է։ Որովհետև այդտեղ էլ ուրիշ խնդիր կա։ Մենք ուզում ենք մեր բանը, մեր նպատակադրումը եղել է, որ երկրում ինստիտուտներ կայանան, որ արդարադատությունը անձնական քմահաճույքներից ձևավորված չլինի։ Այո, մենք ազատություն ենք տվել, ժողովուրդ։ Մենք մարդկանց ենք ազատություն տվել, մենք դատավորներին էլ ենք տվել ազատություն։ Դատավորներին էլ ենք տվել ազատություն։ Մենք մարդկանց էլ ենք տվել ազատություն, որովհետև այսօր ես վիճակագրությունը հրապարակել եմ մի քանի անգամ, այսօր Հայաստանի Հանրապետության երրորդ հանրապետության պատմության մեջ ամենաքիչ թվով կալանավորված եւ դատապարտված անձը կա քրեակատարողական հիմնարկներում։ Դրանք հազարավոր մարդիկ են։ Դրանք հազարավոր ընտանիքներ են, որոնք հացից զրկվել են, բայց մյուս կողմից իրենց կալանավորներին հաց տալիս չեն եղել։ Այդ մարդիկ իրենց չեղած տեղը, իրենց տուժած տեղը մի հատ էլ պարտքերի տակ են ընկել, որ բանում գաղութում կալանավայրում կալանավոր պահեն։ Այսօր երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորը պետության տված հացը ուտում է։ Եվ պետության տված, ես էլ եմ բանտում նստել։ Պետության տված հացը ուտելը նշանակում է բան տենց անճարի էլի, որ ընդհանրապես բան ես։ Այսօր մարդիկ պետության տված հացը ուտում են, որովհետև դա արժանապատիվ է, որովհետև մարդ զգում են, որ պետությունը նույնիսկ դատապարտյալին, նույնիսկ որն է կալանավորված անձին եւ դատապարտյալին վերաբերվում է արժանապատվորեն։ Ասում են Հայաստանում հեղափոխություն եղել է, թե չի եղել, բա հեղափոխությունը պոզով փոչով է լինի։ Բայց հեղափոխությունը մարդկանց ազատություն է տվել։ Այդ հեղափոխությունը եւ այո, այդ հեղափոխությունը մարդկանց ազատություն է տվել այնքան, որ այս ընտրություններով մարդիկ կարող են իրենց զրկել իրենց ազատությունից։ Այո, այդ ազատությունը տվել է։ Եվ ոչ մի իլյուզիա չլինի, ես մենք չենք պատրաստվում ոչ մի քվեաթղթիկ, ոչ թե չենք պատրաստվում, դա չկա, դա չի կարող լինի։ Դա ուղղակի որ եթե մարդկային գիտակցությունը համարենք բան համակարգչային ծրագրի նման մի բան, մեր ծրագրի մեջ այդպիսի ծրագիր չկա, ընտրություն կեղծել, չկա այդպիսի բան։ Եվ մենք հպարտ ենք դրանով։ Եվ դա է հեղափոխությունը։ Իսկ այն երկրաշարժը, որ եղել է, եւ այն փլուզումը, որ տեղի է ունեցել, հիմա փառք Աստծո դա արդեն բոլորին է հասկանալի եւ տեսանելի։ Ընդ որում դա ոչ թե սուբյեկտիվ քաղաքական գնահատական է, դա փաստերով, փաստաթղթերով ապացուցվող բան է։ Ով էր մեզ այսօր ասում են, եկել են մեղրի են տալիս։ Հետո ես իմացա, որ այդ մեղրի տվողների կուսակցության ներկայացուցիչներն են այդ դեպոսարկողները։ Մարդը դրել է պաշտոնապես անվտանգության խորհրդի նիստին, եւ եթե չլներ Վազգեն Սարգսյանի, Կարեն Դեմիրճյանի դիրքորոշումը, եւ եթե չլներ մեծ հաշվով, մեծ հավանականությամբ նաեւ Ադրբեջանն է մերժել այդ ծրագիրը։ Մեղրի տալու process-ը պաշտոնապես օրակարգի մեջ դրած ընթացված մարդիկ այսօր եկել են մեզ ասում են մեղրի եք գալիս։ Ո՞վ է մեղրի հարց քննարկել։ Ում հետ է մեղրի հարց քննարկել։ Երկաթուղի, այո, իհարկե։ Իսկ մենք չենք ուզում երկաթուղի ունենալ։ Երկաթուղին պետք է մեր տարածքով էլ ասնից, եթե մենք ուզում ենք երկաթուղի ունենալ, պետք է ուրիշի տարածքով։ Իսկ ով ասել որ դա միջանցք է։ Կամ ընդհանրապես ինչ է նշանակում միջանցք, էդ էլ է պետք պարզաբանել, միջանցք ասելով ինչ նկատի ունեն, որտեվ կա, հիմա շատ են խոսում, հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցք։ Հիմա Հնդկաստանը օրինակ խոսել է, որ Իրան-Հայաստան Սևծովիապով տրանսպորտային միջանցք ստեղծեն։ Այդ իմաստով միջանցք մենք ոչ մի խնդիր չունենք, որտեղ խոսքը նրա մասին է, որ հաղորդակցության ուղի բացել։ Բայց ոչ մենք հող ենք տվել, մենք կռիվ ենք արել հողի համար։ Կռիվ ենք արել մենք հողի համար։ Եվ մենք ուրիշների կյանքի գնով չենք, միայն։ Ես ոչ թե անձնական պահ եմ ասում, սա շատ կարևոր պահ է։ Ընդեղ այդ հողում, որտեղ զոհվել են մեր հազարավոր եղբայրներ, իմ որդին էլ այնտեղ եղել, այդ առաջնագծում։ Իմ որդու հետ նույն խրամաբջիջում գտնված տղան, որի անուն ազգանունը կա, ես չեմ ուզում ուղղակի տղայի անուն ազգանունը անընդհատ բան անեմ։ Աստված հոգին լուսավորի։
եւ մյուսներին նույնպես։ Անազգանունը կա, այդ արկը այդ արկը չէ կարող ընտրել, որ իր պայթյունից երկու հոգի խրամաբջիջում գտնվող մեկը էսա անձնագրի ես ինչ համարովը պետքա զոհվի, մյուսը պետքա կենթանի մնա։ Մենք ուրիշի հաշվին չենք արել։ Մեր հաշվին, այդ չեմ վախենա ասել, այդ պատերազմը մեր ընտանիքը, այդ պատերազմը ամենածանր ձևով է իր վրա տարել, կրել եւ շարունակում կրել։ Եվ անկեղծ պիտի ասեմ, ես հպարտ եմ այդ ճանապարհով, որ կարեցել ենք կանգնենք այդքանից հետո։ Եվ մենք պատերազմելու ժամանակ պատերազմել ենք, չպատերազմելու ժամանակ չենք պատերազմել։ Եվ մենք այսօրվա եղած վիճակներն ասում ենք այո, մենք պետքա, ընդ որում մենք միակողմանի չենք ասում, մենք ասում ենք Ադրբեջանը պատերազմ է ուզում հրահարի, Ադրբեջանն ասում է չէ, դա ընդհանրապես սահմանային հարցեր է թեթև, մի քանի մետր ես կողմ կամ կիլոմետր են կողմ, ասում ենք շատ լավ, սահմանային հարց է, ուրեմն եկեք պայմանավորվենք, չենք կրակում, կոնֆլիկտ չի լինում, զորքերը երկու ստեկ հայելային հետ են քաշում, ընդհանրապես հանում ենք այդ տարածքներից, Սոտքից մինչև Խոզնավար ընկած տարածքը։ Դիտորդներ են գալիս միջազգային կամ Ռուսաստանի կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից, գալիս են կանգնում են, որպեսզի հավաստիանան, որ զորքերը երկու ստեկ։ Եթե սենց պատկերացրեք կամ իրանց կամ մեզ, այդ սարից էին, որտեղ տարվա կեսը ձուն է, ինչ-ինչներից է պետք սին, որ եթե էտ է, էլ եմ ասում։ Ուրեմն եկեք գնանք արդեն միջազգային փաստաթղթերով համաձայնեցված ձևով անենք։ Եվ ես երեք շատ լարված օր էր, գիտեք բոլորը, եւ իհարկե այս պահին էլ երաշխիք չկա, որ իրավիճակը կոնտրոլից դուրս չի գա, բայց այն բանաձևը, որ ես երեք առաջարկել եմ, ինչի պետք է չընդունի որևէ մեկը այդ բանաձևը, պետք է բացատրություն ունենա, ինչի չի ընդունում։ Թե սահմանային վեճ է, սահմանային գծի հարց է, եկեք գնանք մեր սահմանները ճշգրտենք։ Հիմա Հայաստանում մարդիկ կան ասում են, չէ, դեմարկացիա, դելիմիտացիա վատ բան է։ Վայ, ես ինչ դավադրություն է, ես ինչ ազգադավ բան է։ Այդ նույնն ասում են, որ հիմա այսօր 21-րդ դարում սահմանը նույնն է, ինչ որ միջնադարում Պարիսպն էր։ Ոնց որ ասենք, եկեք Պարիսպ մեր ամրոցի շուրջ, ասեն, չէ, դա դավադրություն է։ Պարիսպ պետք չի կառուցել ամրոցի շուրջ։ Դա անհեթեթություն է։ Ես չեմ ասում, սահմանի, ասում են Ղարաբաղի, ուրեմն ուզում են Ղարաբաղի հարցում մի դավադրություն կա։ Կներեք Ջերմուկի հատվածում մեր ու Ադրբեջանի սահմանը ոնց է անցնում, կամ բանի հատվածում, Վերին շորժայի կամ Կութի հատվածում, դա Ղարաբաղի հարցի բովանդակությանի հետ ինչ կապ ունի եւ ինչ կապ կարող է ունենալ։ Ասում են Ադրբեջանն ասել է թող Հայաստանը մեր տարածքային ամբողջականությունը ճանաչի, մենք էլ իրանց տարածքային ամբողջականությունը կճանաչենք։ Դրա պատասխաններ տվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, որ ասել է, որ Ղարաբաղի հարցը լուծված չի։ Ինչքան էլ Ադրբեջանի ղեկավարությունը պնդի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված չի եւ պետք է լուծվի բանակցությունների շրջանակում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությամբ։ Եվ հստակ արձանագրել են միջազգային գործընկերները, որ սահմանազատման գործընթացը Ղարաբաղի հարցի էության հետ կապ չունի, ճիշտ է, այդտեղ կան կապակցվածություններ, բայց դեմարկացիան հոմի օրվա գործ չի։ Մենք Վրաստանի հետ դեմարկացիա ենք անում եւ դելիմիտացիա 30 տարի անցել է, հələ սահմանի մենակ 60%-ն ենք համաձայնեցրել։ Եվ հետեւաբար ինչ է իմ ասելիքը։ Իմ ասելիքը հետեւյալն է, ժողովուրդ ջան։ Մենք մեր պատյաններից պետք է դուրս գանք, որովհետեւ այս պատմության մեջ մենք մեղադրյալ չենք։ Այս պատմության մեջ մենք մեղադրող ենք։ Այս պատմության մեջ մենք ամաչող չենք, մենք ամաչելու բան չունենք։ Այո, մենք պարտվել ենք, մենք այդ պարտության պատասխանատվությունը մեր վրա է։ Ոչ մեկ դա չի ժխտում, բայց հիմա եկել են արդեն, հա չէ, մենակ ինքը չի։ Մենակ բանը, Տեր-Պետրոսյանից վերջերս ասեց, հա մենակ ինքը չի պատասխանատուն։ Բայց մենք գիտենք ինչի համար ենք պայքարում, ժողովուրդ։ Մենք մեր անկախության, մեր ինքնիշխանության, մեր պետականության, մեր անվտանգության համար ենք պայքարում։
Մենք պայքարում ենք հանուն ապագա եւ մենք ասում ենք, որ այո, ապագա կա։ Եվ ասում ենք, որ այդ ապագան պետքա մենք աշխատենք իրար հետ ամեն օր։ Եվ այս թիմը, այս քաղաքական թիմը, որ դաժան փորձության միջով անցել է, ամենամեծ հռչակագիրն է այն բանի, որ այո, Հայաստանում կա քաղաքական ուժ, Հայաստանում կա քաղաքական թիմ, որը ի վիճակի է թե բարոյապես, թե քաղաքականապես, թե հմտության առումով այդ ապագայի համար պայքարել։ Որտեւ շատ է խոսքում այն մասին կառավարման, ճգնաժամային կառավարման, իբր ես ասի կարճ նախաբան կասեմ։ Այս հետ պատերազման, տեսեք մեր երկիրը ինչ իրավիճակում է։ Մեր երկիրը 99%-անոց քաղաքացիական պատերազմի իրավիճակում էր։ Այն պայմաններում, երբ որ զենք զինամթերք ամեն ինչ կար։ Բայց ո՞վ է կառավարել այդ ճգնաժամը։ Որս մենք կառավարել չգիտենք։ Այդտենց օդից ընկավ, հա, այդ ամեն ինչը։ Որ մի հոգու մենք այդ քաղաքացիական պատերազմի անխուսափելի թվացող քաղաքացիական պատերազմի վիճակում մենք փառք Աստծո Հայաստանի ներսում մի հոգու, մի զոհ չունեցանք, մի կրակոց չունեցանք։ Այդ ամեն ինչի միջով անցնելով։ Եվ այո, մենք այսօր հպարտենք, որ իրավիճակը բերել ենք այնտեղ, երբ որ ժողովրդից ստացած իշխանությունը վերադարձնում ենք ժողովրդին, եւ ժողովուրդը պետքա որոշի, եւ ժողովուրդը կորոշի, եւ ժողովուրդը կհաղթի։ Եվ մեծ հավանականությամբ ժողովրդի հաղթանակը նույնական կլինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի հետ, որովհետև մենք ժողովրդի իշխանություն ենք եւ մենք մեր ժողովրդին ծառայել ենք անմնացորդ։ Մենք Հայաստանը ստանձնել ենք կառավարումը, երբ որ Հայաստանը աղետի անշրջելիության կետը անցել էր եւ մենք այսօր այն վիճակում ենք, որ հավակնում ենք ունենալ ազատ, արդար եւ ժողովրդավարական ընտրություններ։ Եվ սա կարևոր արձանագրում եւ ձեռքբերում է։ Եվ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել, որովհետեւ այս ընթացքում շատերի արածը տեսանելի է եղել, շատերինը տեսանելի չի եղել։ Վստահաբար այստեղ գտնվող մարդիկ են, ովքեր այս ընթացքում շատ չերևացող աշխատանք են արել եւ այդ աշխատանքը արդյունքով ապասարկվել, ինչը շատ կարեւոր է։ Շնորհակալ եմ դրա համար բոլորին։ Բայց տեսնելով իրավիճակը, երբ որ ելավ հեղափոխություն, ես մեծ սիրով հեղափոխվեցի ստեղ։ Մեծ հույսեր եմ կապում ձեր հետ եւ ընդհանրապես այդ կուսակցության հետ։ Շատ շնորհակալ եմ, որ ինչ-որ մի բան կարողացաք փոխել։ Ես ինքս գացել եմ փոփոխություններ դեպի լավ, իհարկե կան նաեւ վատ բաներ, բայց ես որպես քաղաքացի ես զգում եմ, որ ինչ-որ որևէ մի բան է փոխվում ու ես երևի իմ կարծիքն եմ ուզում հայտնել։ Մենք շատ ենք խոսում ընդհանուր ռուսական կողմի մասին, ես չեմ ուզում շոշափել ռուսներին, то есть մարդկանց, ես ուզում եմ շոշափել ռուսական կառավարությանը։ Ես իմ կարծիքն է, որ ինչ է ձեռնարկում ներկայային սենց կոչեմ ալյանս, դա Ալիևը, իմ կարծիքն է Պուտինը եւ ներկայացուցիչները մեր պրավիցիայի մեր իշխանության։ То есть ես սա նայում եմ, թեկուզ մեր սահմանային իրավիճակը, որ ներկայային դիրում է, ես համարում եմ իրանց գործը, իրանց ադած գործը, իրանց սադրակ, որպեսզի դուք ինչ-որ որևէ խոչընդոտներ ունենաք ընտրության ժամանակ։ То есть սա ամեն ինչ կատարվում է, կատարվում է ոպիկ ընտրության ժամանակ, ես դա դիտարկում եմ որպես ուղղված քայլեր ձեր դեմ, այդ տրոյցայի։ Ձեր դեմ կարծիքն է, ինչ-որ որևէ քայլեր, ինչ-որ որևէ մի բան ձեռնարկում է, որ այդպիսի բաներ չշարունակենք կատարվել, որտեղ այդքան մենք մոտենում ենք ընտրություններին, այդքան ավելի շատ դեմպինգ է գալի այդ իրեկի կողմից։ Շատ լավ, ես շնորհակալ եմ հարցի համար։ Ես պիտի հետևյալը ասեմ ձեզ, որ որոշ մասով համաձայն եմ ձեր հարցադրման հետ, որոշ մասով համաձայն չեմ։ Ես նախկինում ասել եմ, որ Ադրբեջանի
նախագահը ես համոզված եմ, որ նաև որոշակի գործողություններ անում է Հայաստանում ընտրությունների արդյունքների վրա ներազդելու համար։ Եվ ես չեմ բացառում, որ հայաստանյան որոշակի շրջանակների հետ կան որոշակի փոխգործակցության մեխանիզմներ։ Չեմ կարող բացառել, բայց թույլ տվեք չհամաձայնել Ռուսաստանի Դաշնության պարագայի հետ, որտեղ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք ունենք շատ լավ եւ շատ ջերմ անձնական հարաբերություններ եւ նաեւ գործնական հարաբերություններ։ Իհարկե մյուս կողմից նաեւ չեմ կարող չարձանագրել եւ գիտեմ, որ մեր հանրության շրջանում որոշակի հարցեր են ծագել, մասնավորապես մայիսի 12-ի իրադարձություններից հետո կապված սահմանային մեր իրադրությանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արձագանքի մասով, ինչ որ չափով նաև Ռուսաստանի Դաշնության կողմից իր դաշնակցային պարտավորությունները կատարելու վերաբերյալ, բայց ես համոզված եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը լիարժեքաբար իր դաշնակցային պարտավորությունները կկատարի։ Հիմա էլ մեր պաշտպանության նախարարը Մոսկվայում է, ես այստեղ գտնալուց առաջ հեռախոսով իր հետ էի խոսում մեքենայի մեջ, ինքը պատմեց Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի հետ իր ունեցած հանդիպման եւ խոսակցությունների մասին, եւ ես հույս ունեմ, որ ընդ որում եկեք տեսեք արձանագրեն։ Ես երեք արել եմ առաջարկ հարցի հանգուցալուծման, եւ եթե բոլորը իրենց հրապարակումներում ազնիվ են, այդ առաջարկությունը չի կարող անընդունելի լինել ուղղակի, չի կարող։ Եվ հետեւաբար մնում է, որ մենք Ռուսաստանի եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության աջակցությամբ այդ առաջարկները կյանքի կոչենք եւ լուծենք այդ հարցը։ Ընդ որում շատ կարեւոր է, երբ որ մենք այդ հարցը լուծենք, ոչ միայն այս դրվագով կլուծենք, այլև սկզբունքային կլուծենք այդ հարցը, համարելով, որ այս սահմանային թեմաների հետ կապված այլևս այդպիսի ուժային ակնարկներ, գործողություններ, օպերացիաներ չեն լինի։ Եվ ես հույս ունեմ, որ եւ Ռուսաստանի Դաշնությունը եւ մեր մյուս գործընկերները, ովքեր հետաքրքրված են, կարձագանքեն առաջարկին եւ մենք կգնանք առաջ։ Ինչ վերաբերվում է արտաքին ուժերի կողմից Հայաստանի ընտրությունների արդյունքների վրա ազդելու ցանկությանը հնարավոր, ի վերջո Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրադրությունը գնահատելու եւ արձագանքելու հնարավորություն ունի։ Ընտրությունները չեն կեղծվելու եւ մեր քաղաքացիները ունեն հնարավորություն ընտրելու նրան, ում Ալիևն է ուզում, որ իրանք ընտրեն, եւ ունեն հնարավորություն ընտրելու նրան, ում ինքը իրանք են ուզում ընտրեն։ Շատ պարզ ընտրություն է, եւ ես համոզված եմ, որ Հայաստանի քաղաքացիները կընտրեն նրան, ում իրանք ուզում են ընտրեն։ Շատ պարզ բանաձև է։ Եվ մենք սա պետք է ապահովենք։ Շնորհակալ եմ։ Համեց Բերանի, որովհետեւ նորություններ են տեղադրում։ Մենք բոլորս գիտենք, որ հանրությունը հիմա շատ արշավ է լրատվամիջոցներից, նյութերից, որոնք տեղադրվում են Facebook-ում, այսպես ասած։ Մենք բարձրացանք բրիֆինգի հետ եկավ, մինչև իմացանք, որ այդ փաստաթուղթը ինչ է իրենից ներկայացնում։ Միթե կարելի է կանխել տալ, որ սրտի բերանը այդքան երկար լինի։ Վերջը մեր հասարակությունը, մեր ժողովուրդը մեղք է։ Իրոք այս լրատվական դաշտը պետք է կարգի բերի։ Մարդկանց ինչ սուտ ինֆորմացիա ասես տրամադրում են եւ ամեն րոպե պահանջում են։ Թող երկի պաշտպանության նախարարությունը, թող երկի վարչապետը, թող երկի կարծում եմ, որ կառավարությունը այնքան պարապ չի, որ սկսի ամեն մի սրտի բերանը փակել եւ վերքել։ Նախ առաջինը սա դուք ասել, երկրորդը, տեսեք, այո, դուք մեզ տվել եք ազատություն, որի համար մենք բավականին շնորհակալ ենք։ Տարբեր ոլորտներում մարդիկ տեսնում են որոշ չափով այդ ազատությունը, բայց դուք վերին հարկակներում պայքարում եք նախկին իշխանության թողած այդ ժառանգության, այդ տխուր ժառանգության դեմ, բայց հասկացեք, մենք առաջին հարկում ապրում ենք այդ ժառանգությունը մեր երկիր մցրած մարդկանց հետ։ Այսինքն այն կադրային քաղաքականությունը, որ մենք ակնկալում ենք տեսնել, չենք տեսնում, եւ այդ մարդիկ ոնց ոճով աշխատում են նախկինում, այդ ոճով էլ մեզ մոտ է կավարտում։ Պարոն Փաշինյան, դրանք թույլ չէ տալիս, որ այն մաքուր ձայն են, արդար ձայնը, որ մենք ուզում ենք հիշեցնել, այն
ղեկավար կազմը նրանք ցույց են տալիս։ Եվ ես իմ առաջարկում եմ սրա հետ կապված տարբեր ոլորտներում, տարբեր մարդիկ շատ հետաքրքիր մտքեր ունեն հասարակության կյանքը փոխելու, մարդկանց կյանքը, հասարակ քաղաքացու կյանքը մնացել է դժվար։ Իրոք հասարակ քաղաքացին շատ դժվար է մահում։ Թեզ լրատվական, մանավանդ լրատվական դաշտով, մանավանդ դուրություններով, մանավանդ փոփոխություններով, երբ որ ինքը անձամբ չի կարողանում վերլուծի ինչա կատարվում։ Այդ մարդը ուզում է իր կյանքում լուրջ փոփոխություն լինի, դրական փոփոխություն լինի։ Եվ ես ձեզ ասեմ, կան հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, ոլորտի աշխատողներ, սովորական ուսուցիչներ, մանկավարժներ, իրավաբաններ, բժիշկներ, որոնք գիտեք այնքան լուրջ առաջարկներ ունեն, որ դուք կարող եք նկատի ունենալ եւ իրոք սովորական հասարակ մարդու կյանքը փոփոխության ենթարկել։ Ես խնդրում եմ ձեզ, եթե դա հնարավոր է, դուք անձամբ ինքներդ կազմակերպեք, խնդրում եմ այլ ոլորտներում ներկայացնած հետ հանդիպումներ, եթե հնարավոր է դա, մանկավարժների հետ, բժիշկների հետ, զրուցենք, գուցե մեր առաջարկներն լինի նկատի ունենա, գուցե ինչ-որ փոփոխություններ կարողանանք մեր առաջարկներով կատարել։ Եվ իմիջայլոց զինծառայողների մասին ես ուզում եմ հասկանալ իրենց աշխատավարձի հետ կապված, պայմանագրային զինծառայողների աշխատավարձին վերանայում եք թե ոչ։ Շնորհակալություն։ Ձեր հարցի մեջ մի հատ շատ կարևոր նյուանս կար, ոնց որ նախորդ հարցի մեջ էլ կար այդ նյուանսը, որին ես ուզում եմ անդրադառնամ։ Տեսեք, կա մի կարևոր արձանագրում, որ հեղափոխությունից հետո վերջին 3 տարիների ընթացքում ոչ բոլոր տեղերում են եւ շատ տեղերում փոփոխությունները չեն գնացել, տեղի չեն ունեցել եւ կամ էլ փոփոխությունները միջև վերջ տեղի չեն ունեցել։ Ես ուզում եմ ուղիղ խոստովանել, որ շատ ոլորտներում, մի շարք ոլորտներում դա կախված է եղել իրականում այդ վերահաս պատերազմի գիտակցության հետ։ Օրինակ նույն զինված ուժերում մենք շատ մեծ փոփոխություններ չենք արել, կարելի ասել գործնականում փոփոխություններ չենք արել։ Ոչ թե նրա համար, որ մենք չենք գիտակցել փոփոխությունների անհրաժեշտությունը, ուղղակի ինքը փոփոխությունների process-ը ինքը միշտ վակուումներ եւ բաց տարածություններ է առաջ բերում։ Եվ այն պահին, որ մտածել ենք այդ գնանք, սենց մի փոփոխություն անենք, մտածել ենք, բա այդ երբ որ այդ հինը վերացրել ես, իսկ նորը դեռ չկա։ Այս կամ հինը վերա տրանսֆորմացիայի փուլումը, բա որ պատերազմը այդ պահին սկսի, ինչ ենք անելու։ Եվ այս շատ կարևոր նրբություն է, եւ ուզում եմ ձեր ուշադրությունը դրա վրա հրավիրել եւ ասել հետեւյալը, որ այս աղետը տեղի ունեցավ, բայց տեղի ունեցավ եւ դա իրոք շատ դաժան եւ ծանր պարտություն է եւ դաժան եւ ծանր աղետ է մեզ բոլորիս համար, բայց եթե այն բանաձևը, որով մենք հիմա փորձում ենք առաջնորդվել եւ առաջ շարժվել, այդ բանաձևը, եթե այլ արտարոց բան չպատահի եւ մենք կարողանանք ընդհանուր իրադրությունը կայունացնենք, մենք այդ փոփոխությունների բոլոր ասպարեզներում իրականացնելու համար ավելի անկաշկանդ կլինենք, քան եղել ենք նախկինում, որովհետեւ այդ սպառնալիքի եւ մարտահրավերի մի հատվածը թեկուզ շատ դաժան ձևով այնուամենայնիվ պարփված կլինի եւ այո շատ ոլորտներում մեր զինված ուժերը պետք է շատ լուրջ եւ խորքային բարեփոխումների ենթարկվեն, որովհետեւ այո եւ պայմանագրայինների աշխատավարձերի հետ կապված շատ լուրջ վերանայում պետք է տեղի ունենա պայմանով, որ ինքը պետք է լինի պրոֆեսիոնալ զինվոր, ինչով է տարբերվում պայմանագրայինը պրոֆեսիոնալ զինվորից։ Մեր պայմանագրայինների ոչ բոլոր, իհարկե կան պայմանագրայիններ, որոնք պրոֆեսիոնալ են։ Մեր պայմանագրայինների մի շատ մեծ հատվածը ինքը 15 օր, 14 օր մարտական դիրքում հերթապահություն էր անում, հետո գնում էր 14 օր անասնապահությամբ էր զբաղվում, տաքսի էր վարում կամ ուրիշ որևէ աշխատանքով, այսինքն իր հաջորդ 15 օրը աշխատանքային ամսվա զինվորական ծառայության հետ ոչ մի կապ չունի։ Սա ինչով է վատ, որ զինվորի գործը պետք է լինի իր զինվորական հմտությունները մարտի եւ ռազմավարության եւ մարտավարության իր իմացությունը զենք կիրառելու իր հմտությունները զարգացնելու։ Եվ մենք պրոֆեսիոնալ բանակ ասելով հասկանում ենք դա։ Ընդ որում մեր պատկերացումը հետեւյալն է, որ այդ պրոֆեսիոնալ զինվորը ոչ թե սահմանում խրամատում պետք է լինի, այլ ինքը պետք է լինի զորամասում, որովհետև իդեալի մեջ
սահման պահելը, այ դեմարկացիան դրանով է կարևոր։ Սահման պահելը, ոչ թե զինվորի խնդիրն է, այլ սահմանապահի խնդիրն է։ Այդ ընթացքում զինված ուժերը պետք է լինեն զորամասում, որ անընդհատ զբաղվեն մարտավարության, տեխնիկական միջոցների, գիտելիքների, հմտությունների զարգացմամբ, երբ որ ահազանգը գա, որ սահմանի հատում է եղել եւ սահմանապահների ուժերից վեր է, իրանք արագ դեպքի վայր հասնելու միջոցներ ձեռնարկելու հմտություն ունենան։ Մենք այս համակարգային խնդրեմ, այդ որ այդ շենքի մասին ասում եմ, չէ՞։ Այդ շենքի մասին որ ասում եմ, այդ նկատի ունեմ, հա պայմանագրային ծառայություն։ Այն մարդուն գնացել ենք կներեք, ասել ենք բանի իր արհեստանոցից հանել ենք, ասել ենք արի քեզ տանենք 14 օր աշխատի, կանգնի ուղակի 14 օրին փող կաշխատես, կգնաս կաշխատես։ Դրա համար իր աշխատավարձը եղել է 120,000 դրամ։ 120,000 մարդն է մտածել, ասել ամսվա կեսը ազատվեմ, ամսվա կեսն էլ այնտեղ ուղակի նստած եմ լինելու։ Ինչի չգնամ։ Դրա համար այդ նշաձողն է դրվել, բայց ինքը զինվոր չի եղել, ժողովուրդ։ Մենք գրել ենք, որ մենք այսքան զինվոր ունենք, բայց մեր զինվորների մի մասը զինվոր չի եղել ինքը ուղակի, որտեղ ինքը եղել է պայմանագրային զինծառայող, որի գործունեության բովանդակության մի մեծ մասը զինվոր լինելու հետ որևէ կապ չունի։ Եվ այս ամեն ինչը ես չեմ իմացել, չեմ տեսել եմ, բայց հարցածակ եւ ընդ որում այդ գործընթացը սկսել է, երբ որ 2018 թվականից հետո բավականին լավ ծավալներով սկսվել է բանակային կորպուսներից մեկում հատուկ նշանակության ստորաբաժանումների ձևավորումը, որտեղ արդեն պայմանագրային ծառայությունը շատ ավելի մոտ է եղել իմ ասած տրամաբանությանը։ Բայց մյուս կողմից մենք այդտեղ նրբություններ կան, որ արագության հետ է կապված, բանակը իմիջայլոց փոխելը ամենադանդաղ պրոցեսներից մեկն է աշխարհի բոլոր երկրներում, բայց մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Եվ դրա համար այո, դեմարկացիան կապ ունի սրա հետ, որ զինվորը ոչ թե խրամատում լինի, այլ զինվորը զորամասում լինի, սահմանին լինի սահմանապահը, եւ զինվորը սահման հասնի միայն անհրաժեշտության դեպքում։ Եվ այս ձեր ասած տրամաբանությունն էլ իհարկե ընդունելի է եւ մենք ավելի անկաշկանդ կլինենք հետագայում, հույս ունեմ ժողովրդի մեզ տված վստահության կվեի արդյունքում։ Շնորհակալ եմ ձեր թույլտվությամբ ամփոփենք, որովհետեւ ես առավոտից արդեն շատ երկար հանդիպումների եմ եւ բազմաթիվ հարցերի եմ պատասխանել։ Շնորհակալ եմ։